այդ ադրբեջանցիները ոչ մի ձևի մեջ չեն կարող հասնեն։ Այդ մրցակցության մեջ ինչ Նիկոլ Փաշինյանն եկել է իշխանության Հայաստանում, Ադրբեջանում պռավալ է։ Ինչ ձեռները նախաձեռնում են, վարի են։ Հիմա էլ ասենք այս Ամերիկայի հետ հարաբերությունը, չէ՞։ Մենք շռնդալից դրել ենք հազարի տակ եթում ենք, դրանք հələ հետ են մնացել, որովհետև մենք ռազմավարական համագործակցություն հունվարից, իսկ իրանք էլ նոր նոր եկել են այս տարի են ուզում ստորագրեն։ Իրականում գիտես, չէ՞, ճիշտ հակառակն է։ Այն ինչ որ հունվարին է ստորագրել դա ռազմավարական համագործակցություն չի, այլ ընդամենը հանձնաժողովի կանոնակարգի հաստատում, իսկ Ալիևը օգոստոսի 8-ին 25 թվի անձամբ Թրամփի հետ պայմանավորվեց, որ ստեղծում են հանձնաժողով ռազմավարական համագործակցության համաձայնագիր նախապատրաստելու, հանձնաժողովը ստեղծել են արդեն այս տարվա փետրվարին պետությունների ղեկավարների մակարդակով, ոչ թե արտաքին գործերի նախարարների, ստորագրել են ոչ թե կանոնակարգ հաստատելու, այլ երկու պետությունների միջև ռազմավարական համագործակցության համաձայնագիր։